Ավելի քան 60 տարի առաջ Գինեսի ռեկորդների գիրքը ստեղծեց այն բանի համար, որպեսի այսուհետ բոլորը հերթությամբ կարողանան գտնել աշխարի ամենաամենաներին եւ իր գոյության ընթացքում այս գիրքը ինքներ ասես որ չտեսած։ Ամեն տարի Գինեսի գրասենյակ հազարավոր հայտեր են ներկայացվում եւ այդ հայտերի թվում են թե կուսակավատի բայց շատ ինքնատիպ հայկական ռեկորդները։ Եվ եթե Մյուս բոլոր երկրներում գույցն ունի միայն մեկ ռեկորդների գիրք, ապահայերն այստեղել են առանձնանում։ 1990 թվականին ստեղծվեց հայկական ռեկորդների գիրքը՝ դյութազնայ գիրքը, որը նպատակուներ ներկայացնելու հայկական ռեկորդները եւ աջակցելու կինեսի համաշխարհային գրքում գրանցվելու հավաքնորթերին։ Արդեն 13 տարի դյութազնագրքի հանձնաժողովը ղեկավարում է Վարդան Թովմասյանը եւ համոզված է գրքի անվանումն արդեն իսկ ամեն ինչ ասում է։ Ռեկորդները գրանցվում են սպորտային ուղղվածություն ունեցող երիտասարդելի կամ մեծահասակների համար։ Բայց ներկայումս մենք ցանկանում ենք մեր հանձնաբան հանձնաժողովը որոշել են փոփոխություններ կատարենք մեր կանոնադրությաններջ եւ գրանցենք որոշ այլ ռեկորդներ Եթե այլ երկրներում գրանցում են հզգայական երկարության յեղունքներ, նեղ գոտկատեղեր ու մեծ ականջներ ունեցողներին ապա դժուսասնագրքում գրանցում են միայն տարբեր սպորտաձևերի ռեկորդները։ Մեր ազգին ես լուրջ ազգեմ համարուն այդպիսի կոմիկական հարցերով երբեք ինքս չեն դիմել։ Դժուսասնագիրքն առայժմ տպագրված չէ, սակայն հանզնարողովի նախագահն ասում է, որ տպագրությունը սարերի յետևում չէ։ Դժուսասնագիրքը 98%-ով պատրաստ է, այսպես կարելի ասել։ Հովանավորի հartsով մենք պետք է դիմենք Բարոն Գագիկ Ծառուկյանին, նա լինելով դիցيازուն, անտարբեր չի մնա այս հartsին։ Գրքում արդեն իսկ ներկայացված են 111 ռեկորդակիրներ, որոնցից 9-ը գրանցվել են նաև Գինեսի ռեկորդների գրքում։ Գինեսի համաշխարհային գրասենյակ հայ ներկայացնել է համազայնություն ստանալը եւ ռեկորդ գրանցել է Վարդան Թովմասյանի խոսքերով բավական բարթ են։ Բավաժները բավականին շատ են մարզիկը ընդառաջ ռեկորդները սահմանելունը գինեսը ցանկանում է որ անձամբ կատարողը ներկայացնի եւ պայմանագիրը կնքում է նրա հետ։ Երբ այդ ռեկորդը իրաց հետակրությունն է, է ներկայացնում, նրանք արդեն, այսպես ասած, թุลաթրություն է տալիս, խնդրեմ, երբ կարող է սկսալի, դա դրանից, հենց այո, արդեն բոլոր նյութերը, տեսահոլովակը եւ հաստատքները հաստատված կարաբան անձերի կողմից, ովորներ կա եղել ռեկորդային ճառաշված մարտիկ եւ որպես այս հազնաժայովի նախագծության հզնագրքի ուղարկում է իրենց գրասենյակը եւ այնտեղ արդեն իրենց հազնաժայովը բոլորը հաթաթ, ասած, մարակրկից ստուգումից հետո երբ test ուեն ամեն պայմանները կատարված է արդեն գրանցում են եւ տալիս են իրենց հավաստագիրը մայց համար ջանքերը միշտ էլ տալիս են ցանկալի արդյունք։ Վալերի Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի 26-ամյա դասախոս Դավիթ Փահրաձյանը համոզվել է դրանում։ Ներ 2005 թվականին պտաձող իվրայեր կատարած պտույտները գրանցելու համար նա դիմել էր Գինեսի համաշխարային գրասենյակ։ Պահանջվող փաստաթղթերի մի, մի մասի բացակայության հետևանքով ռեկորդը չեր գրանցվել։ Եվ արդեն 2009 թվականին 10 րոպեյում պտույտների թիվը հասցնելով 354-ը Դավիթը ներկայացրեց նոր հայտ, որը եւ գրանցվեց Գինես 2010 թվականին Դավիթը նոր աներևակայելի ռեկորդ սահմանեց՝ 1 ձերքով 76 պտույտ պատածողի շուրջ։ Սա հատուկ հենց ռեկորդի համար ես պատրաստեցի։ ես ընդհանրապես չի իարեն կյանքում 1 ձերքով աբարոտ այդ մի տարվա արդյունքում ես ոնց ասած աշխատանքի շնորհիվ կարճ ժամանակում հասցրեց կատարել։ Այդպիսի հայտ ես նայել եմ հենց կոնկրետ Գինեսի ռեկորդների գրքում չկա։ Իրկնակի ռեկորդակիր Դավիթը վստահ է որ դեռ շատ ավելի բարձր ցուցանիշներ կարող է գրանցել, իսկ դժվարությունները նրան չեն մտահոգում։ Մարզաձևում Օլիվեր ռեկորդ ունելը ավելի բարդ է քան ինչ որ առանձին ռեկորդ, որը մարդ գտնում է, այսինքն ինքը իր մեջ ինչ որ ներուժ ա բաց այդ ու և աշխատում է դրա շուրջ, այնպես եթե դու նպատակ ակառված եմես մի բանը սովորելու եւ անելու, դա ավելի դժվար է։ Եվ սպորտաձևում, կարող է նույն սպորտաձևով աշխարհում միլիոնավոր մարդիկ կան паратող, պետք է անեն շատ մեծ կանք։ Իմ այն այդ паратունքների քանակը չի կան ծանրաբեռնվածություն չի։ Բաներ կա, որ այսինքն անում անումից դու լես հյասթափում, բայց համառությունը կամ այդ կանքի հասը որ չի վերում արդեն։ Գինեսի ռեկորդների գրքումի հայտի գրանցմանն է ստացում մեր մյուս ռեկորդակիրս Սիս Միքայելյանը, ով գրանցված դե է նաև դյուսազանա գրքում։ 1 ժամ 40 րոպեում 5.4 կիլոգրամ խաշով երկու կցա գդերնա բարձրացրել է 3100 անգամ եւ դեռ պատրաստվում է գերազանցել արդյունքները, գրկնելով նույնը 6000 անգամ։ Սպորտով մասնավորապես բռնցքամարտոզ զբաղվելուն Զուգահեր Սիսը նաև պրոֆեսիոնալ երկիչ է, սովորում է կոնսերվատորիայի ժողովրդական երկի բաժնում եւ գրանցում հաջողություններ ն առնելներն ունեցել է տարերկերում մեծ փոքր տանձներում մի խոսքով երկը եւ սպորտը չէ հայկարում ունի կմեդին երկուսեն հոկե հարազան են ինձ համար հայկական ռեկորդների գրքի մյուսյուս հազունը 17-ամյա մամվել մամոյանը այս տարի պլանավորել է սահմանել միանգամից 5 ռեկորդ եւ ներկայացնել գինեսի ռեկորդների գրքի գրասենյակ մեկը սահմանելու վրաստանում այսինքն վրաստանից հրա վեր եմ ստացել ապրիլ ամսին ապրիլի 15-ին այդ նաեւ էստելում հայաստանն այնտեղ եւ պետք է 7250 հատից ավել անեմ այդ վարժությունը քոլի բրոս վարժությունը Հայերի համար անշուշտ սպորտային ռեկորդներն առաջին տեղում են, սակայն պատահում են նաև այսպիսի դեպքեր։ Ռուսաստանաբնակ <a>Աղասի Վարդանյանն օրինակ ինքնաշեն թափանցիկ խցիկում առանց օտելիքի անցեկած անց 50 օր, խոմելով միայն ջուր եւ ծխելով 50 տուբ ծխախոտ։ Սա ամենաերկար հացադուլն է Գինեսի գրքում։ Մեկ այլ ռեկորդ է սահմանել կրկին ռուսաստանաբնակ 89-ամյա մի հայ տղամարդ՝ նա այդ তারիքում կրկին հայре դարձել։ Իսկ Գերհիշողության դպրոցի հիմնադիր Սանվեր Ղարիբյանը դարձել է աննդ բառը մեկ անգամ լսելով հիշելու համար։ Իդեպ Գինեսի ռեկորդակիրը նաև հայազգի հանդրահայտ երգահան Միխայել Թարիվերդիևը ստացած մրցանակների աննախադեպ մեծ թվի համար։ 2010 թվականին Գինեսի ռեկորդների գրքում ի տեղ է գտավ աշխարի ամենաերկար Տաթևի ճոպանուղին, Տաթևի թևերունն 5.7 կիլոմետր երկարություն եւ Հալիձոր գյուղից ուղևորներին Վանկեն տեղափոխում ընդհանուր 11 րոպեում։ Գինեսի ամենաամենաների շարքում հայտնվեց նաև մեր քաղցր ռեկորդը՝ Grand Candy ընկ Մարտ 4-որոм պատրաստեցին 4 տոննա 410 կիլոգրամ կծրով շոկոլադե սալիկ։ Սա ամենամեծ շոկոլադե սալիկն է աշխարում։ Այս շոկոլադը մեկ մարտը կկարողանար ուտել 450 տարում։ Ոստի Grand Kentin հravirets մեր բոլոր քաղաքացիներին հանրապետության հրապարակում համտեցելու ռեկորդային շոկոլադը։ Համแม ռեկորդների շարքը մտա դիրեն շարունակել ամենամյա խորովածի փառատոնի հիմնադիրները, պատրաստելով աշխարի ամենաերկար մաղալը եւ խորովածի ամենաերկար շամփուրը։ Բայց սպորտսմեններն էլ շարունակում իրենց մրցակիցերին եւ իրենք իրենց այս տարի մեզ դեռ շատ հաջելի անակնկալներ են սպասում այնպես որ հպարտանալու առիթներ շատ ունենանք Անահիտ Ալեքսանյան Արտեմ Մարակելյան երիտասարդության կենտրոն